Ուրեմն պատկանը սենց են վերնագրել շնորհք և ճշմարտություն։ Ու շատ են հայտնի համաներից մեկը, կարողացեք Հովհաննեսի ավետարան, առաջի գլուխ 14 համարից։ Եվ բանը մարմին եղավ, այսինքն խոսքը մարմին եղավ Քրիստոսը, բնակվեց մեր մեջ և նրա փառքը տեսանք, ինչպես հորից եղած միածնի փառք։ Միածնի փառք, այդ փառքը մենակ Քրիստոսին էր, ուրիշ ինչ չէ։ Չկա է Քրիստոսին հավասար մեկ որ այդ փառքը կրի։ Շնորհքով և ճշմարտությունով լիքը։ Հետաքրքիր առաքյալը որ գրել էր, գիտենք, գոնե առաքյալները 3 տարուկես ամեն օր Հիսուսի հետ են եղել։ Մենք Հիսուսին հավատում ենք։ Կարող է ոմանք չգիտեմ տեսիքով տեսել են կամ երազով, բայց հենց դեմարներ ոչ մեկից չենք հանդիպել, այս կգա ժամանակը կա հանդիպենք, բայց առաքյալների տարբերությունից ունեն մի առավելություն, որ 3 տարուկես շոշափեցինք, հետը զրուցեցին, Հիսուսի բնավորության ծանոթացել էին, հետը հաց էին կերել, շատ բաներ գրված Հիսուսում։ Մենք որ հնարավորություն էլ մի օր Հիսուսի հետ ապրենք, ես եկել ես մտածում ստեղից տողանների փափուկ կրներ, մի օր Հիսուսի հետ ապրեր, դեռ իրան էլի ոնց է խոսում, ոնց է պատասխանում, ոնց է մտածում։ Առաքյալն ասում մենք տեսանք, ու գիտես ինչ էր տեսել, տեսանք այդ իր փառքը, որ Աստծուց տրված էր, ու մի բան էին տեսել, որ Հիսուսը լցված է շնորհքով և ճշմարտությունով։ Դա լավ տեսել է կյանքում։ Այն հայտնի բան կա, չէ՞, ասենք Հիսուս Քրիստոսի շնորհքը, Հայր Աստծո սերը և Սուրբ Հոգու հաղորդությունը մեր բոլորիս հետ էին։ Տեսել էին Հիսուս Քրիստոսի կյանքում շնորհքի առատություն, շնորհքի լիություն ու ճշմարտություն, որոշ չափով էլ տեղյակ էին, չգիտեմ ինչքան լավ տեղյակ էին, բայց Մովսեսի օրենքի տեղյակ էին աշակերտները։ Հովհաննեսը վկայում է նրա համար և աղաղակեց և ասեց. սա էր, որի համար ասում էի, թե ինձանից հետո եկողը, սա արդեն Մկրտիչ Հովհաննեսն է։ Ինձանից առաջ եղավ, որովհետև ինձանից առաջ էր։ Եվ նրա լիությունից մենք ամենքս առանց շնորհքի տեղ։ Հովհաննեսը որ վկայում էր, ասում մենք նրա լիությունից առանց ամենքս շնորհքի տեղ։ Ժողովուրդ, գիտես, մինչև Հիսուսի գալը շնորհք հասկացողությունը քան լավ չգիտեն, ինչ է նշանակում շնորհ, որտեղ լավ գիտեն ինչ է օրենքը, որ դեպքում ինչ պետք է արվի։ Բայց շնորհքը, որ առանց հատուցման մարդկանց մեղքերի բազմությունը կարող ներվի, առանց հատուցման, առանց վաստակի դառնաս Աստծո որդի, առանց ինչ-որ մնա փոքր ներդնելու Տիրոջ օրհնությունները գալիս է քո կյանքի մեջ, այսի շնորհքի առատությունը։ Մենք մի քիչ գիտես ոնց է, օրինակ հարուստ երկրում ծնված մարդիկ, որ եվրոպական են, ապահով երկրներում են ծնվել երեխեքը, որ չգիտեն տան խնդիրը օրինակ ինչ է, հացի խնդիրը ինչ է, իրանք լիության մեջ ծնվել են։ Ու հավատացեք շատերը չեն հասկանում լիության արժեքը, չեն էլ գնահատում։ Ես ասեմ շատերը ձանձրանում են, որովհետև իրանք ուրիշ բան չեն տեսել։ Բայց որ առաքյալները գիտեին օրենքը ինչ է, վերջ-վերջում մինչև Քրիստոսին հանդիպելու իրանք ապրում են օրենքի շրջանում, չէ՞, գիտեին օրենքը ինչ է։ Հետո հանդիպեցին մեկին, որ շնորհք է տալիս, ու շնորհքի լիություն, առատություն ունի։ Իրանք շատ լավ հասկացան, որ ամեն մեկս առանց շնորհքի տեղ։ Գիտես, Քրիստոսի մեջ այնքան առատություն կար, բոլորիս հերիքում է։ Գիտես, չկա մեկը, որ Տերն ասի, ես հիմա այս ինչ մարդով եմ զբաղված, դու սպասի։ Մենակ որ ես մեկ հետ զրուցեմ, գաս ասես գողապեր, կարեն մա զրուցեմ, գաս մի քիչ սպասի զրուցեմ, չէ՞, բայց Աստծո մոտ չկա դες բան։ Ինքը բոլորիս համար միշտ հասանելի է։ Չկա Աստծո մոտ դες բան, որ ասի ես մեկին դե այսքան տվել եմ, համբերի մի քիչ էլ հավաքեմ օրհնություն, մի քիչ օրհնություն կուտակեմ, մի քիչ էլ քեզ տամ։ Հետո մենք ոնց է, մի քիչ մարդը չէ, գումարը խնայում իր երեխու մի բան անում։ Աստծո մոտ այնպես չի։ Բոլորիս համար ունի անվերջ օրհնություններ։ Բոլորիս համար ունի ծրագիր։ Եթե դու ուստեղ նստած ես ու դու մտածում ես, որ դու Աստծո ծրագրից դուրս ես կամ Աստծո կամքից դուրս ես, ես ասեմ, չկա դες բան։ Ուրեմն լավ չես ճանաչում Աստծուն։ Եթե դու ուստեղ նստած ես մտածում ես Աստված քո համար օրհնություն չունի կամ չգիտես երբ կլինի,
ասեմ լավ չես ճանաչում ասում։ Աստված ունի քո համար ծրագիր, ունի ապագա, ունի քո համար օրհնություններ, որովհետև ինքը իր թանկը արդեն քո համար տվել է։ Ինքը իր որդուն տվել է քո համար, ինքը իր հոգին դրել է քո մեջ, մնացածը ինչ որ պիտի տա քեզ, այդ իր տվածից արդեն ցածր է։ Եթե ամենաթանկը արդեն տվել է, մնացածը հետը տալու է։ Տենց էլ գրված է։ Եթե Աստված իր որդուն չի խնայում մեր համար, էլ ինչպես ասում նրա հետ ամեն բաները չի շնորհի։ 17 համար գրված է, որովհետև օրենքը Մովսեսի ձեռքով տրվեց, Մովսեսի միջոցով, շնորհքը եւ ճշմարտությունը Հիսուս Քրիստոսի միջոցով եղավ։ Բերեք բացենք Հովհաննեսի ավետարան 8-րդ գլուխ, մի հատ լավ հայտնի պատմություն։ Կինը, որը բռնվել էր շինության մեջ։ Ապա ամեն ոք իր տունը և Հիսուսը գնաց ձիթենյաց սարը և առավոտան դարձյալ եկավ տաճարը և բոլոր ժողովուրդը նրա մոտ էր գալիս և նա նստած սովորեցնում էր նրանց։ Դպիրները և փարիսեցիները, օրենսգետները։ Մի կին բերի նրա մոտ շնության մեջ բռնված և նրան մեջտեղը կանոնեցնելով մի քիչ երևակայեք։ Ժողովրդին սովորացնում էր մեծ բազմություն։ Հաստատ որ Հիսուսը սկսում էր սովորացնել մի քանի հոգի չէին, շատ էին։ Այդ շատ բազմության առաջ դպիրներն այս օրացօր կարան բայց սենց խոսանք ձենի հետ։ Էսի հա։ Այդ շատ պատկացել շատ ժողովուրդ լավ ենթադրել մի 1000 հոգի։ Բերում են դպիրներն ու փարիսեցիները իրանք էլ իրանց խմբով, հետո դե հետո ընթացքից հասկանում որ շատ էին քարեր վերցնողները։ Ու մի կին են բերում կանգնեցնում մեջտեղը։ Ու որ նայում ես հեռվից գաս 5 կտական թե գնանք Դες բան չկա գրված, որ դու մեկին, երբ որ բռնում ես այդ մեղքի մեջ, հերթով քաղաքները ման տուր, կամ հերթով գյուղերը ման տուր, թող շատ մարդիկ իմանացնում են, չէ, այն մարդիկ, որ դրա մասին լսել են, ու այն մարդիկ, որ էդի տեսել են։ Այսինքն այդ տվյալ բնակավայրի ինչ որ մի հատ շրջան են, որ դրանց տեղակ են։ Այդքան մարդիկ քարկոց են, այդքան մարդիկ սպանեն։ Դե գրված չի, Աստված պատվեր չի որ հայտնապես հայտարարել պատծնել քաղաքից քաղաք, բայց իրան գրված է, վերեցին այդ ժողովրդի մեջ շատ դպիրները փարիսեցիները ու գիտես վերել էին ու 5 տականում ինչ է գրված, որտեղ բան է լինում, Աստված նպատակով էր տվել։ Մենք հիմա լսում ենք քարկոծել, դա մեր համար շատ ծանր բան է, բայց որ մի քիչ հետեքանք 5 տականում, Աստված նպատակով էր անում։ Ասում են քարկոծեք Թող այն մարդիկ, որ դրա մասին լսել են, տեսել են, իրանց աչքի առաջ այդ մարդը մահանա, տանջվելով, քարկոծվելով, դրան ինչքան թե խայտարակվելու առումով, թե ցավի առումով, ամեն առումներով, որպեսզի գրված է Իսրայելի մեջից չարությունը վերցվի։ Այն մարդիկ էլ, որ հենց մտքների պես բան կա, հələ բայց չեն արել այդ մեղքը, գիտեք չէ, մեղքը միջև գործել է ծնվում մարդու մտքի մեջ։ Գրված է մեղքն է սերվի պես։ Մեղքը ասում է սկզբից ցանկությունն է, հետո ցանկությունը որ հղիանում է, ինքը մահացնում։ Այն մարդիկ, որ իրաց մտքի մեջ է դի կա, բայց հələ չեն արել, թող տենան, վախենան ու իրաց մտքից հանեն դա։ Այսինքն այդ մեկի մահով Աստված 5 տականում փրկում է շատերի կյանքը։ Այդ մեկի սպանվելով մաքրագործում էր այդ շրջապատը։ Այդ մեկի սպանելով ուզում էր զգուշացնել, որ հաջորդը դու կլինես, եթե այդ ճանապարհով գնաս։ Բայց ստեղ իրանց առածը, փարիսեցիների դպիրների հետ չկապ չունեն 5 տականի հետ։ Իրանք ուղղակի օրենքը առիթ վերցնելով ու գրված է Հիսուսին հատուկ փորձելու համար։ Իրանց նպատակը չէ Իսրայելի մաքրվելը։ Իրանց նպատակը չէ 5 տականի հետ օրենքը պահելը։ Իրանց նպատակն է Հիսուսին դնել մի հատ իրանց խելքով, իրանց կարծիքով նեղ դրության մեջ, որ Հիսուսը իրանց սպասումը, որ սպասում են նրանց սխալ խորհուրդ կտա։
Նրան ասեցին, վարդապետ, այս կինը բռնվել է հայտնապետ շնանալիս։ Ստեղ էլ էլի, որ խախտել են։ Մենք լսում ենք, որ փարիսեցիներն դեպի են, ասում են 5 կտականը օրենքը պահում են, չէ՞։ Չկար տես բան։ Հիսուսն ասում է, դուք իմ հետ խոսում եք, բայց դուք էլ օրենքը չեք պահում։ Ես մի օր մեկ հետ ավետարն եմ խոսում, սկսավ հետս թեթե վիճը, Յանինքը առաքելական է։ Ասի, բայց դու առաքելական չես, իրանք առաքելական են։ Ասի, այդում ես ընդ պատարակներ։ Այդում ես այդ մնացած ինչ մասնացնես, ոչ է, բայց ես առաքելական եմ։ Ասի, դու այդ ինչ ես, ուղղակի էդի քեզ առեք ես դրսը, որ վեճ սարքես, կռիվ անես։ Երանի թե առաքելական դնիր։ Երանի թե իրոք հոգով սրտով ընդդիր, Աստծո դնիր։ Ստեղ ասում է բերեցին եւ ասեցին, այս կինը բռնվել է հայտնապետ շնանալից։ Տեսեք 5 կտականը որ նայում ես, գրված է, տեղերը չկարդամ 5 կտականը։ Գրված է, երբ որ այդ դեպքը կլինի, ասում է շնացողներ, շնացյալներ դուրս գան, երկուսն են քարկոսվի, որտեղ երկուսն են հավասար մեղք են գործել։ Թե կլինի տղամարդը, թե կինը։ Բայց չգիտես ինչի նոկետական մարդը մենակ տղամարդ կնոջն էին բերել, էդ էլ իրանք օրենքը չէին պահում։ Հասկանես, որ իրանք այդ ժամանակ թեկուզ օրենքն էին մեջ բերում, բայց իրանք օրենքի հետ հեչ կապ չունեին։ Ոչ մի բան օրենքով չէին անում։ Գրված ասում է 5-րդ համար, եւ օրենքում Մովսեսը պատվիրեց մեզ, որ այսպիսիները քարկոծվեն։ Հիմա դու ինչ ես ասում։ Տեսեք, Մովսեսը մեզի սենց բան ասել։ Դու ինչ ես ասում, էլի չհասկանալով, էլի իրանց կարշերքով, էլի չճանաչելով Հիսուսնովա, որտեղ եթե հասկանային նովա ճանաչենք, իմանալ որ Մովսեսը օրենքը չի նստել ինչ-որ մի տեղից արտագրել, կամ Մովսեսի խելքը չկան խելք չկա, այդքան օրենք գրել, դա Աստծուց ինքը ստացավ։ Էլի, եթե Աստված իր խոսքը տվել, Աստված իր խոսքի երբեք չի հակասելու։ Բայց իրանց համար իր նպատակը ոչ Մովսեսն է, ոչ Մովսեսի օրենքն է, իրանց նպատակն էր Հիսուսին, քան որ տերին է, որ ժողովուրդը գնալով Հիսուսի նկատմամբ սերը մեծանում է, հարգանքը մեծանում է, արդեն գնալով իրանց փառքը նվազում է, գնալով էլ ես մտածում Հիսուսի ժամանակ շատերը տաճար չեն գտնում։ Լույսը բացում մտածում են Հիսուսը որտեղ գնեն, թանկ գտնենք, հետևից ման գանք, մի հատ հրաշք տենանք, մի հատ խոսք լսենք, այդ ժամանակ Հիսուսը որտեղ կար շարժան դեր է, որտեղ Սուրբի կարգով հասկանում են, որ քահանաներն անգամ ասում են, մեր արածը իզուր է, սաղ աշխարհը հետ իմ հայկա նրան։ Տեսեք, ստեղ ասում է, բայց այս բանը ասում են նրան փորձելով, որ չարախոսեն նրանից։ Հիսուսն են դեպի ցած ծրվելով մատով գրում էր հողի վրա։ Բայց երբ որ ստիպում էին հարցնելով նրան, ստիպում էին, անդադ ասում են, երևի դե ասա, իրանց է թվում է երևի, այսի ստացվավ, այս մի ծուղակը ստացվավ։ Իրանց խելքով, տասմեն Հիսուսի ներն գցել, ինքները չգիտի ինչ պատասխանի, պատկերացնում եք, ես շատ եմ ասել պարկաներեն, մի հատ էլ հիշացնեմ, Հիսուսին շատ էին հարցեր տալի, մի օր ասեց դնի հարցեր ես տա։ Ասեց Դավիթը, ում որդին է, ասեցին Քրիստոսի, չէ Քրիստոսում սերնդից, դա Դավիթին, այդ լավ գիտեք, որտեղ սուրբիկն էլ ասում, մարմնի կողմանից Դավիթի սերնդից եղավ, բայց հոգու կողմը որ չէին իմանում, Աստծո որդի սանավեց, սուրբ հոգու կողմից եղավ։ Ասմա դե որ Դավիթի սերունդ է, ոնց է Դավիթ իր սաղմոսների մեջ ասում, Տերն իր Տիրոջն ասեց, իմ աշկողը նստի, մինչև թշնամիդ ոտքի հետ պատվանդան եմ։ Ասում է, թե նա նրա որդին է, ոնց է տեր կոչում, մարդ իր որդումուց տեր կոչի։ Ու գրված է ոչ մեկ չկարծա պատասխանի։ Հետո գիտեք ինչ ա, Սմայլից ոչ մեկ հարց չէր տալիս։ Մի հատ հարց, որ չեղավ մի հոգի պատասխաներ։ Ոնց կա Աստծո իմաստությանը մարդկային միտքը պատասխանի։ Մենք Աստծուց ենք միշտ ակնկալում հասկացողություն, ես շատ եմ աղոթում ասում, Տեր իմաստություն տուր, Տեր գիտություն տուր, Տեր հանճար տուր, Տեր հասկացողություն տուր։ Մենք Աստծուց ենք ակնկալում, որ մեր միտքը մի քիչ լուսավորի, մենք սկսենք ինչ-որ բաներ հասկանալ։ Որ մնաց մարդը սկսի Աստծո հետ իմաստության հարցում կամ տրամաբանության հարցում վիճել։ Բայց այս մարդիկ վիճում էին։ Ու գրվածը ստիպում էին։ Գիտես ինչքան Հիսուս չէր պատասխանում, այնքան ստիպում էին։ Ու գլուխը բարձրացրեց, գիտեք ինչ ասեց։ Ասեց ձեզանից ով անմեղ է, թող առաջ նա քարգեցի դրա վրա։ Հիսուս չասեց, որ այս կինը մեղավոր չի։
Ինքը գիտե որ մեղավոր է, գիտե որ սխալ արել։ Իսկ այդ կնոջը չարդարացրեց իր սխալը։ Ուղղակի պաշտպանեց այդ կնոջը։ Ասել ձեզանից ով անմեղ է, չէր ասում ձեզանից ով անմեղ է, որտեղ նորից 5 կտակարանով, նորից օրենքով պիտի քարկոծել են մարդ, որ ինքը այդ մեղքի մեջ չի։ Տեսել եք, հանդիպել եք մարդիկ, որ ուրիշներին քննադատում են, ինքը նույն բանն անում է։ Հələ որ մարդը չի անում այդ բանը, էլի խոսում է, էլի ինչ որ միտեղ է լավ չի, բայց էլի հասկանալի է։ Բայց որ ինքը դրա մեջ է, մենք շատ կանց վատ վիճակ մեջ է, ու իրապես իրանից թեթև մի մեղադրում քննադատում է, այս լրիվ անհասկանալի է։ Ասեց ձեզանից ով անմեղ է, որտեղ 5 կտականում, ով որ անմեղ էր, ինքը պիտի քարը գցեր։ Անմեղները պիտի մեղավորին քարկոծեին։ Ոչ թե մեղավորները մեղավորներ, ոչ թե անմեղները մեղավորներն անմեղներին, այլ անմեղները պիտի քարկոծեին մեղավորին։ Ասեց ձեզանից ով որ անմեղ է, թող առաջինը հենց ինքը խփի։ Ու գիտեք այդտեղ ով կարող է կնոջը միայն 5 կտակարանով, օրենքով, ով իրավունք ուներ այդ պահին իր խփելու այդ կնոջը։ Մենակ Հիսուսը։ Որտեղ միակ անմեղը թե ինքն էր։ Միակ անմեղը ասեց դուք խփեք այդ անմեղը, ոչ ոք չկարծա խփի։ Ու գրված է որ հետաքրքիր է, միտեղ գրված է որ գլուխը ցածրելով հողի վրա գրում էր, լցված էին գլխին, ստիպում էին, երկրորդ անգամ գրված էր դարձյալ դեպի ցածրվելով գրում էր հողի վրա, բայց ես երկրորդ անգամ որ գլուխը բարձրացել մարդ չկար։ Ընդհանրապես մի բան էր ասել, ու գրված է որ նրանք էլ երբ որ այս լսեցին, իրենց խշմտանքից հանդիմանված, մեկը մյուսի ետևից դուրս են գնում ծերերից սկսած մինչև հետիները։ Ծերերից սկսած են, այս ծերերը որ ասում է տարիքովների նկատի չունի, են իմաստների խորհուրդ կար Իսրայելում, կար առանձին դպիրների խորհուրդ, որ ուսուցիչներն էին օրենքի, կար փարիսեցիներ ղեկավարներին այդ ամեն ինչի։ Ասում է բոլորը մեկը մյուսի հետևից պատկերացնում եք այդ ժողովրդի ներկայությամբ, այդ մոտ գոնե 1000 հոգու ներկայությամբ, քարերը հերթով գցում են, իրանք քարերով եկել էին, պատրաստ եկել էին, քարերը հերթով գցում են գետնին ու մեկ մեկից դներ։ Ու գրված է Հիսուսը մենակ մնաց եւ կինը կանգնած մեջտեղը։ Ասում է Հիսուսը մենակ մնաց, ժողովուրդը կար, այդ մեղադրողները չկային։ Հիսուսը մենակ էր, կինը պատկերացրեց ժողովրդի մեջտեղը։ Գիտեք չէ՞ որ Աստված մի հատ sense երևի բնավորության գիծ ասեմ, թե sense նա պրինցիպ սկզբունք ունի։ Ինքը որտեղ որ շատ լինում է հարցակումները սատանայի կամ որտեղ որ լինում է շատ մեղքը, շատ նարդանը, հենց այդտեղ ուզում է փառաբուրվի։ Եկել էին մեղադրելու այդ ժողովրդի առաջ, բայց հենց իրանք այդ մեղադրում են ժողովրդի առաջ ամոթով մնացին ու Աստված այդ ժողովրդի մեջ փառաբուրվեց։ Ու ես հավատում եմ, որ այդ կնոջ օրինակով այդտեղ բոլորը դասն, բոլորը հասկացան Հիսուսն օրը։ Գոնե մի հատ լավ հասկացան Հիսուսի էությունը։ Հիսուսն էլ վեր նայեց, ոչ ոքի չտեսավ այն կրկանից ջոկ, եւ ասեց նա. ով կին, ուր են քեզ ամբասանողները, ոչ ոք քեզ չդատապարտեց։ Նա էլ ասեց, ոչ ոք Տեր։ Հիսուսն էլ ասեց նա. ես էլ չեմ քեզ դատապարտում, գնա եւ այսուհետեւ մեղք մի գործիր։ Տեսեք Հիսուսն ինչ ասեց, որ խոսում են շնորհքով եւ ճշմարտությունով։ Շնորհք էր, որ այդ կնոջ ինքը ներեց։ Որտեղ Հիսուսն եկել էր ոչ թե ինքը չնայած որ օրենքի մեջ էր, օրենքի տակ էր մտել, գրված է, կնոջից ծնված օրենքի ներքև մտավ, օրենքը իր համար չէր, մեր համար էր։ Բայց ինքը այն որ մարդացավ, ինքն էլ մտավ օրենքի տակ։ Ինքը այդ օրենքը պահեց, միակ անձնավորություն օրենքը լիարժեք պահել է, կային մարդիկ որ օրենքը պահում էին, բայց ամբողջական չէին կարգոչվել։ Միակ մարդ որ ամբողջական պահել է օրենքը եղել է Հիսուսը։ Ինքը օրենքը պահեց, այն արդարությունը որ օրենքով լինում է, որ պիտի բոլորը պահես որ արդարանաս, ինքը որպես մարդ այդտենց արդարացավ օրենքով։ Ու այդ արդարությունը տվեց մեզ որպես շնորհ, որպես նվեր։
ու ինքը շնորհքը ցույց տվեց այդ կնոջ վրա։ Ու գիտեք, որ ասում է Հիսուսով տվեց շնորհքը ճշմարտությունը։ Դա շնորհք է։ Բայց մենակ շնորհք ընդունելը, ճշմարտության չապրելը հավասար է զրոյի։ Այսօր շատ լուրջ մոլորություն կա քրիստոնեական աշխարհում, որ խոսում են շատ շնորհքից, բայց չեն խոսում ճշմարտությունից։ Շնորհները, որ ես կարամ, ասես ես էլ քեզ չեմ դատապարտում։ Ոչ թե ասես ես չեմ կարա քեզ դատապարտեմ, ինքը բոլոր իրավունքն էլ կրոջը դատապարտելու։ Ասես ես քեզ չեմ դատապարտում, բայց մի բան կա քո մոտ, գնա այլևս մի արա։ Ուզում եմ ասել, որ մյուս անգամ ես ու դու հանդիպենք, ես չեմ քեզ ուզում տեսնել որպես շնացող կին։ Մյուս անգամ որ ես ու դու հանդիպենք, ես չեմ ուզում քեզ տեսնել նախկին շնացողը։ Մյուս անգամ որ ես ու դու հանդիպենք Իսրայելի մեջ, ես ուզում եմ տեսնել քեզ ապաշխարած Աստծուն ծառայող մարդ։ Այս է, Քրիստոս սենց վերաբերվեց ամեն մեկիս հետ։ Մենք միգուցե այդ կնոջ պես չենք մեղանչել, կամ ինչ-որ ոմանք մեղանչել են, մենք էլ ուրիշ բանի մեջ ենք մեղանչել։ Մենք բոլորս ենք մեղ գործել, մենք բոլորս ենք Աստծո փառքից զրկվել։ Հայերի մեջ գրված Աստծո փառքից պակասեցին, բայց այդ այդքան ճիշտ չէ, ռուսերի մեջ լավ է գրված, զրկվեցին Աստծո փառքից։ Մենք բոլորս ենք զրկված եղել Աստծո փառքից, բոլորս ենք մեղանչել։ Քրիստոս հավատա այդ մեղավոր կնոջ դեմքում նաև ամբողջ մարդկության մեղքերը։ Ինքը բոլորիս հետ հանդիպելուց ասում է ես քեզ չեմ դատապարտում։ Ես քեզ շնորհք եմ անում, բայց դու գնա այլևս մեղքի գործիր։ Գիտեք, երբ որ մարդ ինքը ապաշխարող էություն չունի, ապաշխարող սիրտ չունի, մարդ երբ որ իրան չի ուզում իր կյանքը փոխվի, բայց ինքը հավատում է Աստծուն, բայց ինքը հավատում է Աստծո վրա ճշմարտությունն, ինքը միշտ ուզում է շնորհք ընդունի Աստծուց, բայց ճշմարտության մեջ չմնա։ Հավատացեք, որ մարդիկ են ինում իրաց կյանքը, ասում տենց էլ չի փոխվում, պատճառն է, որ ինքը շնորհք ընդունում է Քրիստոսից, բայց ճշմարտության առաջադի չի ընդունում։ Հիսուսն ասեց գնա եւ այլևս մեղք մի գործիր։ Գիտեք, եթե ինքը առած չգիտեմ, չուներ այդ համապատասխան ուշադրությունը, կամ սերը, կամ զորությունը, կամ շնորհքը, որ հաղթահարեր այդ մարդ այդ մեղքին։ Մենք բերեք հիշենք մեր անցյալը շատ մեղքերը չեն կարողացել հաղթահարել։ Գիտեք, այսօր մարդիկ կհանդիպես, որ պարծելում են մեղքով, օրինակ մարդը կարող պարծել իր խմելով։ Իր չգիտեմ, կռվասել լինելով պարծելն է, տարբեր բաներով կարող պարծել։ Բայց ինք իր հոգու խորքում, ինքը իր այդ մեղքը ներկայացնում որպես պարծանք իր համար, բայց ինք իր հոգու խորքում գիտի, որ ինքը չի կարող դրանից ազատվի։ Ինքը երբ որ մենակ անում ինք իր խղճի հետ, ինք իր ատամ մեջ, ինքը գիտի, որ ինքը թույլ մարդ է։ Ինքը գիտի, որ ինքը չի կարող հաղթի ծխելուն, չի կարող հաղթի խմելուն, չի կարող հաղթի բամբասելուն, չի կարող հաղթի հայհոյելուն։ Ինքը գիտի, թեև որ ինքը ներկայացնում որպես այդ իր համար, չգիտեմ, առավելություն։ Այս կինը եթե անցյալում ինչ-որ բաներ չէր կարող, միգուցե ուզեցել չի կարացել անդրադառնալ այդ մեղքի մեջ։ Բայց Քրիստոսին հանդիպելուց հետո ինքը ուներ այդ համապատասխան շնորհք այդ մեղքը հաղթելու։ Մենք միգուցե մեր անցյալում չենք կարացել, ոչ թե միգուցե հաստատ չենք կարացել, որտեղ մենք մեղավոր բնություն ենք ունեցել եւ խավարի մեջ ենք եղել, խավարն է իշխել մեր վրա եւ ներգործության տակ ենք եղել, չենք կարացել, բայց այսօր որ մենք խավարից դուրս եկած ենք, ունենք մեր կյանքում Աստծո շնորհքը, ունենք մեր մեջ Աստծո հոգին, ունենք մենք ճշմարտության խոսքը, հավատա դու այսօր ամեն ինչ ունես հաղթական կյանք ապրելու համար։ Ես էսի ուղղակի չեմ ոգում, այդ ճշմարտություն եմ ասում։ Աստված քեզ տվել է ամեն ինչ, սուրբ կյանք ապրելու համար։ Աստված քեզ տվել է ամեն ինչ մեղքը հաղթելու համար։ Աստված քեզ տվել է ամեն ինչ, որ ասի գնա այլևս մեղք մի գործիր։ Այստեղ խոսքը վրիպելու մասին չի։ Սուրբիկն ասում է, որ եթե մեկն ասի մեղք չեմ գործում, սուտ է խոսում։ Խոսքը ինչ-որ պահի տակ վրիպելու մասին չի։ Բայց կյանքի էական փոփոխությունը դիտեղ ունենա։ Կյանքի էական փոփոխությունը։ Ուրեմն բացենք Եփեսացիների թուղթ, երկրորդ գլուխ հենց առաջին համարից։ Եվ դուք, որ մեռած էիք հանցանքներում եւ մեղքերում,
էսի բոլորիս մասին է, որոնցում մի ժամանակ գնում էինք այս աշխարհի սովորության պես, օդի իշխանի պես, մենք գիտենք այս աշխարհի սովորությունները, այն օդի իշխանին, սատանային, ասում իր ուզածի պես են մենք ապրել։ Եվ այն հոգու պես, այն չար հոգու պես, որ հիմա ներգործում է ապստամբության որդների մեջ։ Հիմա հոգի կա աշխարհում, չար հոգի, որ ներգործում ապստամբության որդների մեջ, անաստվածների մեջ, Աստծուն մերժած մարդկանց մեջ, բայց այդ հոգին էլ չի կարող ներգործի մեր մեջ, որտեղ մենք փակ ենք արդեն այդ հոգու համար, որտեղ մենք մի օր փակվեցինք այս աշխարհի համար, փակվեցինք մեղքի համար, փակվեցինք սատանայի համար, հիմա մենք բացվել ենք Աստծո համար, մեր սրտերը պիտի բացվի Աստծո համար, որոնց մեջ մենք բոլորս էլ մի ժամանակ ման ենք եկել մեր մարմնի ցանկություններում, մարմնի եւ մտքի կամքը կատարելով եւ բնությամբ կամ էությամբ, բարկությամբ որդիներ ենք ինչպես ուրիշներն են։ Այստեղ հավատացեք, այս խոսքերի մեջ նկարագրում է բոլորիս անցյալը։ Այսի մեր բնութագիրն է, որ մենք եղել ենք խավարի մեջ, որ մենք ապրել ենք մեր մարմնի ցանկություններով, մեր մտքի կամքն են կատարել, որ իշխանության, չար իշխանության ազդեցության տակ ենք եղել, այդ ոգու ներգործության տակ ենք եղել, այս աշխարհի սովորության մեջ ենք եղել, բոլորս։ Բոլորը մեղանչեցին, բոլորն Աստծուց հեռացան, բոլորն Աստծուց զրկվեցին։ Բայց երբ որ Աստված մուտք է գործում, այսի համար ենք այդ կնոջ անցյալն է, որ մինչև Քրիստոսին հանդիպելն է։ Չորրորդ համարը, որտեղից սկսեց մեր կյանքի են մեծագույն հրաշքը, բայց Աստված, որ մեծ է ողորմությամբ իր շատ սիրո համար, որ մեզ սիրեց, երբ որ մեռած էինք հանցանքներում, մեզ կենդանի արավ Քրիստոսի հետ, շնորհքով եք փրկված։ Տեսեք, եթե մեր բնութագիրն էր, դրասման, բայց Աստված իր մեծ ողորմությամբ, իր շատ սիրո պատճառով, ուզում ես ասես, ինչ կա սիրելի, որ դու սիրել ես։ Խավարի մեջ, այս աշխարհի հոգու ազդեցության տակ, ցանկությունները մարմնավոր, միտքը մարմնավոր, ապրում է այն հոգու ազդեցության տակ, բայց Աստված որ սիրեց, գիտեք, ես եղել եմ, որ մարդիկ ա եղել, Աստված քեզ սիրում ենք, մտածում ենք լավն է դրա համար է սիրում։ Ես ասեմ, եթե սենց եք մտածում, ճիշտ չեք մտածում։ Մարդը մտածում ինքը արժանիք ունեցել է, որ Աստված իրան սիրել է։ Հավատացեք ժողովուրդ, ոչ մեկիս արժանիքները չի բավականացել, որ Աստված մեզ սիրել։ Աստված մեզ սիրել է, որովհետև ինքը սիրող Աստված է։ Ոչ թե մենք արժանի ենք այդ սիրուն։ Աստված, որ մեր նկատմամբ շնորհ ցույց տվեց, ողորմություն ցույց տվեց, դա մեր ով լինելու հետ կապ չունի, մենք իր ստեղծագործությունն ենք, ինքը գիտեր, որ մենք չգիտենք մեր վիճակն ինչ է։ Ինքն է ճանաչում մեզ ով ենք, ինքը գիտեր մեր խավարի խորությունը, որի մեջ մենք կայինք, բայց այդքան իմանալով ինքը մեզ սիրեց։ Ու ես ասեմ, մի լավ բան, միշտ մտածի, միշտ չմտածես, որ դու ես գնացել Աստծուն ընդառաջ, ինքն է քեզ ընդառաջ։ Մեր ու Աստծո հանդիպումը մենք չենք կազմակերպել, ինքն է կազմակերպել։ Էսի խորապես անմեկդ հավատացեք, մենք չենք փնտրել իրան գտե առաջինը, ինքն է փնտրել մեզ։ Ինքն է սաղ կյանքը հետևել մեզ, ինքն է մեր սաղ կյանքը հսկե, մեր սաղ կյանքը սենց չգիտեմ դասավորե իրավիճակները, որ գա մի օր, որ դու իրան այո ասես, իր սիրտը բացես, ու դու հասկանաս, ու մենք բոլորս հասկանանք, որ նախասահմանություն ասվածը, որ մեզ նախասահմանները ճանաչեց, դա ես մի քանի տարվա մասին չի, ասած, որ քեզ ճանաչել շատ հեռվից է գալի, Աստծո սերը քո նկատմամբ շատ հեռվից է գալի, Աստծո սերը շատ ուժեղ է քո նկատմամբ։ Գիտես, մարդ, որ մենք որ տենց լավ չենք հասկանում Աստծո սերը, մեզ թվում է Աստված շատ հեշտ կարող մեզի թողի։ Գիտես, մի բան, որ դու թանկ գնով ես արել, չես կարող տենց հեշտ գցես։ Չես կարող, հիշի կոտան են ապրանքները։ Մարդիկ կան, որ ասենք ունես թե մանք տարիքով որ կոմունիստի վաղ դեպի արժեքավոր է եղել։ Հիմա արժեք կորցրել է, բայց էլի չեն կարող գցեն։ Որտեղ հիշում են ինչ գին են վճարել դրա համար։ Ինչքան են հավաքել, ինչքան են փայփայել, ինչքան են լավ զգացել իրար տաններ չկերի դրած։ Բայց մենք, որ Աստծո առաջ մեր արժեքը չեն կորցնում,
ինքը չի կարող տենց հեշտ քեզ բաց թողնել։ Բայց մեկ Աստված ոնց որ իր սերը առական մեր նկատմամբ, նաև ինքը ունի իր արդարության առաջարկությունը։ Գնա այլևս մեղ մի գործի։ Ես քեզ սիրել եմ, ես քեզ ներել եմ, ես քեզ շնորհք եմ ցույց տվել, քեզ ողորմություն եմ արել, դու իմն ես, բայց սրանից հետո ապրի ոնց որ ես եմ ուզում։ Եթե ուզում ես մեր հարաբերությունը շարունակվի, եթե ուզում ես մեր հարաբերությունը տևի հավիտյան, անվերջ լինի, մի բան կա, որ կարա խափանի, դա մեղքն է։ Մի բան կա, որ կարա քեզ կտրի Աստծուց, վերադարձ քո անցյալին։ Ով վերադառնում է իր անցյալին, ինքը վերադառնում է մեր ժողովրդական խոսքա, չես ման ինքը իր տեղը փորեց։ Ով վերադառնում է իր անցյալին, վերադառնում է դժոխք։ Ով վերադառնում է իր անցյալին, վերադառնում է սատանայի մոտ։ Ով վերադառնում է անցյալին, վերադառնում է իր մեղքերին։ Ինքը վերադառնում է իր անեծքներին։ Ինքը վերադառնում է Աստծո բարկությանը։ Այն որ Աստծո բարկությունը մի բան դարձա, մենք բարկության որդիներ էինք։ Հիմա մենք բարկության որդիներ չենք։ Հիմա Աստծո բարկությունը մեր վրա չկա։ Աստծո դատապարտություն էլ չկա։ Ասած ես էլ քեզ չեմ դատապարտում, բայց գնալ ես մեղքի գործ։ Մենք այսքանը հասկանալով ուղղակի չգիտեմ Քրիստոսին պին բռնենք։ Ու գիտես այն կյանքը, որ Աստված այսօր քեզ առաջարկում է փոփոխությունը, այդ ամեն ինչ տանում է քո օգուտի համար։ Այդ ամեն ինչ տանում է, որ դու մի օր մասնակից լինես այդ միացնի փառքին։ Որ Հիսուս նախորդի մեջ ասում է, ես կուզեմ, որ ում որ ինձ տվի, իմ փառքը տեսնեն։ Այդ ուզում է, որ դու մի օր մասնակցես գառան հարսանիքին, որ դու մի օր լինես այն սուրբերի ցանկի մեջ երկնքում, գրված անդրանիկների ժողովի մեջ, սուրբերի ժողովի մեջ, այդ Աստծո ուզածը։ Գիտեք, երբ որ մարդը Աստծուն լավ չի ճանաչում, գիտեք, այն մարդը, որ Աստծուն չի ճանաչում, գիտեք, ինքը ճանաչում է խիստ Աստված, մեղադրող, դատապարտող, հնարավորություն չտվող, այն որ ասում է հետևից ընկնող, բայց որ հասկանում ես Աստված ոչ թե մեր հետևից ընկել է մեզ դատապարտելու, մեր հետևից եթե ընկել է մեզ արդարացնելու համար, մեզ սրբելու, մեզ մաքրելու համար։ Դրա համար սիրելի եկեղեցի, մենք շնորհքի լիություն ընդունենք մեր կյանքի մեջ, հասկանանք այս շնորհքի լիությունը, գնա այլևս մեղքի գործիր։ Որս մտեր, գիտեք, մեր մեջ մի հատ միտք է, էլի, ժամանակ մենք ասենք, այս բանը հանուն Հիսուսի ես պիտի անեմ։ Եթե մեկին չես կարող ներես, կամ մտածում ես արժանի չի, մտածում ես չի փոխվել, տարբեր բաներ կա մտածես, թեկուզ ինքը արժանի չի, բայց հանուն Հիսուսի ներին է։ Հանուն Հիսուսի, որ քո Հիսուսի հարաբերությունը չկորի։ Եթե մեկին չգիտեմ չես կարացել ընդունել, չես կարացել սիրես, չես կարացել հետը շփվես, հիմա արա հանուն Հիսուսի, որտեղ մի օր մենք էլ շփվելու բան չենք, բայց ես չես շփվել մեր հետ։ Երբ որ ես մտածում ես հանուն Հիսուսի, ամեն անգամ ասելուց հանուն Հիսուսի կհիշես ինչ արեք քո համար։ Կհիշես ինչ մեծ շնորհք է ցույց տվել քեզ, ինչ մեծ սեր ունեցել եք նկատմամբ, ինչ մեծ ողորմություն է քեզ ցույց տվել։ Հանուն Հիսուսի արա։ Հայրն էլ հանուն Հիսուսի քեզ կտա հավիտենական օգնություններ։ Միտեղ էլ կարդամ ու վերջացնում։ Ուրեմն Հայտնության գիրք 3-րդ գլուխ Սարդեսի եկեղեցին մի հատ լավ բան է գրված, շատ լավ։ Չորրորդ համարում, սակայն մի քանի հոգիներ ունես Սարդիկեի մեջ, որոնք իրենց հանդերձները չկեղտոտացրին։ Մաքրվել էին, կեղտոտ էին, մաքրվեցին ու պահեցին այդ մաքրությունը։ Դες չկան բա, որ կեղտոտածը մաքրվում է, նորից կեղտոտվում է։ Մենք հիմա համարում ենք մեզ մաքրված Քրիստոսով։ Մեզ ինչ ամենում, մենք այս մաքրությունը պահենք։ Այս սրբությունը Աստված տվել է մեզ այն արդարությունը, պահենք այդ ամեն ինչը։ Ու գրված է հանդերձեն չկեղտոտացին եւ ճերմակներով կպտտեն ինձ հետ, որովհետև արժանի է։ Նա որ հաղթի, ճերմակներ պիտի հագնի, եւ ես նրա անունը կյանքի գրքից պիտի չջնջեմ, եւ նրա անունը պիտի դավանեմ իմ հոր առաջ եւ նրա հեշտակների առաջ։ Այդ կինը ժողովուրդ, երբ որ բռնվել էր այդ մեղքի մեջ,
ինչ է ինքը մտածում դրանց ինչ կլինի։ Ինքը սպասում էր մեռնելու։ Սպասում էր քարկոծվելու, ինքը ասում էր իրան փրկում չկա։ Մեկ էլ չգիտեմ, ես ինչ անակնկալ էր ինքը ապրեց։ Ում շնորհիվ ապրեց, քահանաները չէին խղճա իրան։ Թեկուզ իրանք էլ էր մեղքի մեջ, բայց չէին խղճա։ Անգութ էին, քարկոծեին կսպանեին, կապ չունի, որ իրանք էլ էր մեղքի մեջ։ Որ ասում են ձեզանց որ անմեղ է։ Այնտեղ ոչ մեկ անմեղ չէր, բայց իրանք կսպանեին։ Բայց Հիսուսը գտած, Հիսուսը խնայեց, Հիսուսը պահեց։ Ինքը որ ապրելու հույս չուներ, ապրեց։ Մենք որ հələ ինչի միջև Քրիստոսին գալը, ինչ եք մտածել, կապրենք, աշխատենք, կմեծանանք, կմահանանք եթան։ Այդ է մեր կյանքի պատկերացումը։ Լավագույն դեպքում մի քիչ լավ կապրես, կսովորես, երեխեքիդ կհասնեցի անապատակ, էս է կյանքի, առանց Աստծո մարդկանց ավելի ինչ կմտածի։ Մեկը հա մի քիչ ստեղծագործության մեջ առաջ կեթա, մեկը մի քիչ բիզնես մեջ կեթա առաջ, մեկը դել 1000-ից մեկի մոտ է ստացվում նորմալ։ Բայց մեկ էլ հանդիպում է մեկը, որ տեն մեզ սենց կարճ չի քո կյանքը, սենց չի, հավիտենություն կա քո առջևը։ Դու որ մտածում ես ինչ մնաց, մեկ էլ հայտնա մեկը քեզ դարձնում է Աստծո որդի։ Մեկ էլ հայտնա մեկը քեզ ներում է։ Մեկ էլ հայտնա մեկը ասում ես ծրագիրն են քո համար։ Մեկ էլ հայտնա մեկը ասում ես քո հավիտենական ծրագրերն են։ Դու չգիտես որ դու փառքի պիտի արժանանաս։ Դու չգիտես ես քեզ ուր պիտի տանեն, դու ինչեր պիտի տենաս։ Դու չգիտես որ մահ ասված է ու դու սպասել ես սաղ կյանքը այդ մահին։ Նրանց ամբողջ կյանքը մահվան վախով բռնված ծառայության մեջ։ Դու որ սաղ կյանքը սպասել ես ծերատնալուն ու մահին, դու չգիտես դրանից հետո շարունակություն կա։ Հիմա իմացա որ այդ մահը եթե ոմանց համար վերջն է, քո համար տեղափոխությունն է։ Ու այդ եղավ Քրիստոսի հետ հանդիպելուց։ Հիմա մեզ ինչ է մնում։ Հիմա գնա այլևս մեղքի գործի։ Որ մենք շարունակենք մեր այս օրհնել գործ իրար հետ։ Ամեն։ Բերեք ամեն մեկս ընդունենք մեր համար, եմ ասում, միգուցե տվյալ մեղքով չես մեղանչել, բայց տար ուրիշ մեղքով ես մեղանչել։ Գիտես մեկը 10 պատվիրանի մեջ մարդ չի սպանել, բայց միշտ սուտ է խոսացել։ Մեկը չգիտեմ շնորհություն չի արել, բայց միշտ գողություն է արել։ Մեկը չգիտեմ այն երիտասարդի պես ոչ մի բան չի արել, ասում բոլորը պահել էին մանկությունից, բայց այն վերևինները չէր պահել։ Միակ Աստվածը չէր, կուրք ուներ։ Հարստություն ամեն բանից թանկ է, ունեցվածք ամեն բանից թանկ է։ Դրա համար ինքը սկսել էր տակի պատվիրաններից։ Այսինքն բոլորը մեղանչեցին, բոլորը զրկվեցին։ Մենք, այն ինչ որ Ադամով մենք բոլորը զրկվեցինք, Աստծո փառքից, մենք հիմա Քրիստոսով այդ բոլորը վերադարձնում ենք ու նույն չափով չէ, առավել։ Սատանային հաջողվեց Ադամին խաբի, Աստված վերականգնեց ու մեզ ավելի բարձր կարգավիճակ տվեց։ Հիմա մենք ընդամենը մարդու որդի չենք։ Մենք հիմա արդեն համարում ենք Աստծո որդիներ, Աստծո ժառանգներ։ Այսինքն ինչ որ Սատանան փչացրեց, Աստված ի վիճակի է այդ կորցրածը վերադարձնելու եւ կրկնակին բազմապատիկը տալու։ Բերեք մնանք այս շնորհքի լիության մեջ, մնանք այս ճշմարտության մեջ։ Ամեն։ Կաղոթ ենք ասում։ Բարավոր մեր Աստված, շնորհակալ ենք Քեզանից։ Շնորհակալ եմ մեր Տեր, մեր Թագավոր։ Փառք ու պատիվ Քեզ։ Գոհություն մեծարան Քեզ, Տեր։ Ես խոստովանում եմ Քո առջև, Տեր, որ ես շատ քիչ եմ հասկանում, թե Դու ով ես, Տեր։ Ես շատ քիչ եմ հասկանում Քո գործերը, Տեր։ Ես շատ քիչ եմ հասկանում Քո սերը, Քո ողորմությունը, Քո շնորհքը, Տեր։ Դու ճանաչենք Քո սերը, որ ամեն գիտություններից բարձր է, Տեր։ Քո սիրո խորությունը, Քո սիրո բարձրությունը, Տեր։ Քո սիրո լայնությունը, երկարությունը, Տեր։ Թող հասկանանք այդ անհասկանալի սերը, Տեր։ Որ չկար ոչ մի արժանիք, Տեր, որ չկար ոչ մի հիմք սիրելու համար, Տեր, բայց դու սիրեցիր, բայց դու ողորմեցիր, ներեցիր, փրկեցիր, Տեր, շնորհքի լիություն տվեցիր մեզ, Տեր, քո լիությունից մենք շնորհք առանք, Տեր, դու որ մնանք քո ճշմարտության մեջ է, Տեր իմ Աստված, քո շնորհքի, քո ճշմարտության մեջ, Տեր, որ դու մեզ մահից փրկեցիր, Տեր, որ դու մեզ չարի ձեռքից ազատեցիր, որ դու մեզ անեծքից կորստից փրկեցիր, Տեր, խնդրում եմ Տեր որ մնանք այդ ամեն ինչի մեջ, Տեր, եւ հանուն Քեզ, Տեր իմ Աստված ջան, կարողանանք շատ բաներ անել, եւ մեր ապրած կյանքը, Տեր, փառավորի Քեզ, Հիսուս Քրիստոսի անունով, ամեն։